Ծրագրի շահառու կարող են դառնալ Ղարաբաղից բռնի տեղահանված ցանկացած ընտանիք, ով ձեռք կբերի քաղաքացիություն։ Աջակցության չափը կազմում է 3, 4 կամ 5 միլիոն յուրաքանչյուր անդամի մասով, այսինքն այդ թվում անչափահասի մասով, եւ եթե ընտանիքում նույնիսկ կծնվի հիմա երեխա եւ դիմելու պահին նոր ծնված երեխա կլինի, իրեն նույնպես կհասնի այս աջակցությունը։ Սահմանափակում բնակավայրի մասով չունենք, ունենք միայն Երևանի հետ կապված առաջին եւ երկրորդ գոտիները։ Բանկերի տոկոսադրույքը, եթե բանկը ֆինանսավորում է իր սեփական միջոցներից, կազմում է 13%, ինչը նաև կապված է վերաֆինանսավորման տոկոսադրույքի հետ, որի փոփոխության արդյունքում կարող են նույնիսկ նվազել, եւ եթե վերաֆինանսավորված միջոցներով է, ապա 11% է կազմում, եւ այս վարկը իրականացվելու է վերաֆինանսավորման ճանապարհով ազգային հիպոթեկային ընկերության միջոցով։